Միասին գնալու ենք կրվելու ամենաբարդ հատվածում, ու մենք հաղթելու ենք։ Որովհետև իրականում ոչինչ չի պատահել, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ ձեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք։ Պատերազմները սկսվում են, բայց պատերազմի օրերը տեսած սերնդի համար երբեք չեն ավարտվում։ Պատերազմ ապրած մարդը երբեք խաղաղության չի հասնում ինքն իր ներսում։ Պատերազմի հոտը միշտ մնում է նրա հոգու մեջ, տագնապեցնում նրան, հիշեցնում մարտադաշտում ընկած ընկերների մասին։ Պատերազմի հոտը բույն է դնում մարմնի հիշողության մեջ, որպեսզի անդադար երկխոսության մեջ մտնի մարդու հետ, կտրի կապը իր և աշխարի միջև։ Այդ հոտը ամեն մի բջի մեջ է, կամ որպես Աստված, կամ որպես ունայնություն։ Արցախյան առաջին պատերազմից շատերը վերադարձան կռվի հոտը հոգիներում, այդ օրերի խամրած, մոխրացած գույն աչքերում։ Վերադարձան, որ իրեն ժառանգներին փոխանցեն հաղթանակի բերկրանքը, որ մատնանշեն արդարության այն ճանապարհը, որով պիտի քայլեին գալիք սերունդները։ Աղոտքն էր նրան շուրթերին։ Պատերազմի հոտն այլևս չզգացվի։ Պատերազմի գույնը անծանոթ մնա եկող գալիք սերնդի համար։ Բայց 2016-ի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերն այդաժան հոտն ու գույնը միախառնվեցին և այսօրվա սերնդին էլ ցույց տվեցին, թե ինչ է պատերազմը։ Հունվարի 28, նա ծնվեց խորհրդանշական այսօրը, ծնվեց, որ տարիներ հետո բազում հայորդիների հետ միասին ձևավորի հայոց բանակը, բանակ ոչ թե թղթի վրա, այլ կռվի դաշտում։ Արմենա Կուրֆանյան, մարդ, ով վստահ էր, ուսին կրած զենքն ու մանկան օրորոցն են ճշնամու դեմ պայքարի գլխավոր նախապայմանը։ Ասել, «Մամ, ես պետք է արագացնեմ, որ 27, ասում էր արդեն ուշ է, ես 27 տարեկան պետք է երեխա ունենամ»։ Տանը մի անգամ անցալ տարի ենք, ինքը եկել է Արցակուրտ, այդ ժամանակ, որ ինքը ասեց, «Այ Արմեն, շատ երջանիկ էր», ասեց, «Ախպեր, ես իմ կյանքից գոհ եմ»։ Նայեցի, այսինքն իր այն Արցակուրտն էր, որ ինքը համ սերուն էր, համ հայրենիքի, ոնց ասեմ, նվիրված մարդ։ Այդ օրը ես հիշում եմ, ասում եմ Արմեն, ինչ ենք անելու, ասես մենք զույգերով գնալու ենք նշելու, ու եղբոր տանն են գնացել նշել։ Այդ մի տարին է, որ ասենք ինչ ինքը ուսանող է եղել, տանն ենք նշել, ինքը միշտ աշխատանքի մեջ է եղել։ Դե բնականաբար առաջ բանակի օրն էին նշում, հետո երեկոյան Արմենի ծննդյան օրը։ Ես հիշում եմ անցյալ տարի, որ եկել էր առավոտյան, ուրեմն զանգ է գալիս, նայեց իր հրամանատարի հեռախոսի համարը, խառնվեց իրար, ասես տեսնես ինչ են արել, ես իրանց ասում եմ բերանացի, ասի գնում եմ Արցակուրտ, ասես անենց արեք, որ ես չզղջամ իմ Արցակուրտից, ձեզ նորմալ պահեք էլի, արդեն ջղայնացա բան, ուրեմն մի բան արել են։ Հետո եկավ այստեղ կանգնած էր սեղանի մոտ, տղաներին զանգեց, ինչ ա եղ, ասեց հրամանատարին զանգում ա, ասին ոնց որ ոչի բան չի եղե, մեկ էլ մի քիչ հետո ինքս հետ զանգեց հրամանատարն, ասեց Ուրֆանյան, ասեց քո կենացն ենք խմում, ծնունդը չնորավոր, ինքը իրան դե բնական լավ զգաց, համ բանակի օրն ա, համ էլ իրան են հիշում։ Այդ ա եղի իր վերջին ծննդյան օրը։
Armena Gurfanyan-ը դեռ 8-րդ դասարանից որոշել էր զինվորական է դառնալու։ Ռազմական գործի նկատմամբ անսահման սերը նրա արյան մեջ էր։ Իրագործելով դպրոցական տարիների երազանքն, Արմենա Կուրֆանյանն ընդունվում և սովորում է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում։ Մեծ սեր ու հետաքրքրություն ունի սպարապետի գործնեության և նրա անձի հանդեպ։ Մի բան հաստատ է, սպարապետի նման հերոսով հպարտացողը մարտի դաշտում իրեն այլ կերպ դրսևորել չէր կարող։ Ուրֆանյանի մահճակալն ու Փարքի անկյունը այսօր այստեղ սովորողներին հայրենասիրության և հայրենանվիրումի իսկական դաս են տալիս։ Մեր հրետանի ստորաբաժանումը գրում է Արմենա Կուրֆանյանի անունը։ Իմ կարծիքով մեր ազգը կարիք ունի մեր օրյա հերոսների, և նրանք իրենց արժանի տեղ ունեն մեր բազմադարյան պատմության մեջ, այն հերոսների կողքին, ովքեր կերտել են մեր հիրավի փառավոր պատմությունը։ Արմենա Կուրֆանյանը մեր ստորաբաժանման կազմում ընդգրկված է որպես հավերժ զինվոր։ Ինձ թվում է, որ զինծառայողը սովորելով Արմենա Կուրֆանյանի կամ որևէ այլ հերոսի անունը կրող ստորաբաժանումում պետք է ավելի լավ դաստիարակվի, ավելի պարտաճանաչ լինի և ավելի նվիրված իր հայրենիքին։ Ընդհանրապես մեր այժմյան կրթությունը և մակարդակ այնպիսին է, որ զինծառայողները դաստիարակվում են որպես հայրենասեր, անձնվեր մարդիկ, և նրանք պատրաստ են մինչև վերջին կաթիլը արյան պայքարել իրենց հայրենիքի անզատության ու անկախության համար։ Մեր մարկոցը գրում է Արմենա Կուրֆանյանի անունը, մեծ պատվով ենք այն գնում, քանզի Արմենա Կուրֆանյանը մեր նոր օրյա հերոսներից է, ով իր տեղն է գտել, պատվավոր տեղն է գտել այն հերոսների շարքում, ովքեր իրենց կյանքը նույնպես չխնայեցին հանուն հայրենիքի։ Եվ ես առավել մեծ պատիվ եմ զգում, քանզի ես լինելով մեր մարկոցում միակ աղջիկը և գրելով այս համազգեստը, վստահեցնում եմ բոլորին, որ ես նույնպես Արմենա Կուրֆանյանի և մնացած բոլորի գործը կշարունակեմ և հանուն հայրենիքից չեմ խնայի անգամ իմ կյանքը։ Արմենա Կուրֆանյանը ծառայելով իմ հրամանատարության ներքո հմտորեն ղեկավարել է իրեն վստահված վաշտը։ Նա մանավանդ մարտական հերթապահությունում հակառակորդի կողմից ոտում ձգությունների ժամանակ Ուրֆանյանը մոտեցել է որպես հմուտ հրամանատար, գործել է ճիշտ, իր ենթակա անձնակազմին ղեկավարել է հմտորեն և կարողացել է համարժեք պատասխան տալ հակառակորդին։ Նրա հետ զրույցում նա միշտ ներկայացնում էր, որ փորձում է ծառայությունը շարունակել այնպիսի երկրում, այնպիսի հայրենիքում, որը լինի ազատ ու անկախ, և նա այդպիսին էր տեսնում նաև Արցախ երկրամասը։ Դասավանդելով ռազմական համալսարանում բնականաբար շփվում ենք կուրսանտների, նրանց տարբեր վարքագծային դրսևորումների հետ, և որոշակի կարծիք ենք կազմում նրանց պահվածքից, նրանց պատրաստականությունից, թե ինչպիսի վերաբերմունք ունեն ծառայության նկատմամբ, ինչպիսի արժեքների են դավանում, և այդ ամբողջ գործունեության ընթացքում իհարկե բոլորին հիշել հնարավոր չէ, բայց երբեմն հիշում ենք մեր նախկին ավարտած շրջանավարտ կուրսանտների, որոնք որոշակի հետք են թողել մեր ուսումնական գործընթացի կամ մեր հիշողությունների մեջ։ Այդպիսներս կուզենայի նշել մեզ շատ ծանոթ, մեզ համար շատ հոգեհարազատ դարձած ազգային կերպարներից մեկը՝ Արմենա Կուրֆանյանը, որին ես հիշում եմ ժպտադեմ, միշտ լավատեսորեն տրամադրված, միշտ պատրաստական, և եթե անգամ եթե դիտողություն էինք անում, նա անմիջականորեն ընդունում էր և լավատեսությամբ էր այդ դիտողությունը ընդունում, ծանր չէր տանում, այլ պատրաստականության, որ այդ դիտողությունը տեղին է արվել, և այդ դիտողության շտկման շնորհիվ ինքը ավելի լավը կդառնա։ Եվ բնականաբար այն մոտեցումները, այն զգացումները, որ կար Ուրֆանյանի նկատմամբ, նրա անմիջականությունը, նրա համեստությունը և նրա հարցասիրությունը, եթե ինչ-որ բան իր համար անհասկանալի էր, դասի ժամը եթե հնարավոր չէր պատասխանել, ասենք դասից դուրս հարցեր և այլ, անմիջապես դասամիջոցներին կամ ինքնապատրաստական պարապմունքներից հետո հանդիպում ենք, զրուցում ենք, և նա շատ հետաքրքիր գաղափարներ ուներ, շատ հետաքրքիր դրսևորումներ ուներ հայեցողության մեջ, աշխարհայացքում, և ես համոզված եմ, որ Արմենա Կուրֆանյանի նման տղաներին լսելով, նրանց
կյանքի պատմությանը, նրանց գործունեությանը, նրանց սխրանքներին հաղորդակից լինելով մեր այսօրվա սերունդը պատրաստ է եւ համոզված է, որ ավելին կարող է անել, քան մենք կարող ենք ակնկալել նրանցից։ Ուրֆանյանի մայրը Տիկին Համեստը մեծ դժվարությամբ, բայց հպարտությամբ ու ցավով է խոսում դաժան ապրիլի ու հերոս որդու սխրանքների մասին։ Ամիսներ առաջ Մարտակերտում էր, այն դիրքում, որտեղ կյանքի վերջին օրերն է ապրել Ուրֆանյանը։ Ասում է, խրամատուն որդու բարի ժպիտն ու խաղաղ հայացքն էր փնտրում։ Արմենակ Ուրֆանյանը որոշել էր, հարսանիքը լինելու է սիրելի Գոհարիկի ծննդյան օրը։ Երազանքը մեկն էր, սեփական փոքրիկ տուն ունենալ, որտեղ ճաշի սեղանին միշտ 5 ափսե կդրվեր իր սիրելի կնոջ եւ 3 երեխաների համար, որոնցից 2-ը պետք է տղա լինեին, մեծը զինվորական։ Ինչ է իր երազանք, ընդամեն ընտանիք, երեխիք, ասում էր, որ թորներ ունեցար, իմ չիս աշխատել, ասում էր, ոտ չէ աշխատել, բա իմ թորներին ով ատանելու մանտա, ես կեզ ասել եմ Արմեն ջան, դե փոխտուր, որ գնան մանգա, չէ, ասում է, տղեց կաշխատեմ, իմ թորներին էլ լավ գնան։ Թխաշ, թխորոված, ամեն ինչ չէ, որ ուտում էր։ Մեկ էլ սիրում էր նշանացի պատրաստած խմորեղենները։ Ումերորյա ապրիլյան քարորյա պատերազմը, որ ստիպեց կիսատ թողնել դեպի ճանապարհ նայող բազում կարոտած աչքերի ու սպասող սրտերի կյանքով լի երազանքները, որ դեպի երկինք տարավ կիսատ մնացած սիրո բեկորները, որ մոխրացրեց գալիքի սպասվող լուսավոր ուղիները, ստիպեց նրան շարժվել այդ նույն գաղափարով, մոռանալ ամենի մասին, կրել հայրենի հողի շունչն ու շարժվել այդ նույն հողի կանչով։ Բայց ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերն այդ շունչը վերջին է եղավ Արմենակի համար։ Նա հանձն առավ սեփական կյանքի գնով կյանք նվիրել մարդկանց, ովքեր դեռ պիտի ապրեն, դեռ պիտի կյանքի կոչեն բազում երազանքներ, որոնց մեջ անպայման կլինեն լուսավոր մասնիկներ Արմենակ Ուրֆանյանից։ Նրա կյանքում ամեն ինչ կիսատ մնաց, բացի հայրենիքի նկատմամբ սիրուց։ Շնորհավոր լուսավոր ու անմահ ծնունդդ, հերոս կապիտան։ Zain torav tsavah inchulahrumes vorpakis line chkamis tshbakhti bartsunk'a merne տղերք չկան, տղերքն ավելի բարձրում մնացին։ Ալի քավետվեց